հանգի սարսերի կրնարկում, առաջին ալիքի առաջին տաղավորում աստ առաջնահերթությունների, մենք ոտում ենք բարձ ընդիների լուծման մացին իրականչուր բարձ եկու շապցի, բարի երեկո, ես Տիկլանդանելի անմ Երկրաշարժ, որ իր հետ ավիրեց 100 հազարավոր ճակատագրեր, հազարավոր զոհեր, անօթևաններ ու փլատակներ, որոնք մինչև այսօր հիշեցնում են 26 տարի առաջ տեղի ունեցածը։ Կրիշի վրա այդ սպոգել է իր համար լրիվ բամբակները փրել իր համար տեղաշեր մարտտեսեր։ Կապսը։ Աղետից մինչև զարգացման գոտի, սպիտակի սևեջերն ու շինակամուտի բնակիչների նոր ամուտը։ Ընդիշ շենքեր են կառուցել։ Նգողով, շատ լավ ամուր, տաք շենքերով։ Ուր գնալ, ինչպես ապրել ու չդադարել հավատալ հրաշքներին։ Մագնիտյուդ ուժգնությամբ երկրաշարժը ցնցեց Հայաստանի հյուսիսային հատվածները։ Այսօր 26 տարի անց այդ աղետից մենք փորձում ենք աղետի գոտին վերածել զարգացման գոտու։ Բազմաթիվ շինարարական աշխատանքներ, լայնածավալ ծրագրեր պետության կողմից։ Այս բարդ երկու շաբթի մենք քննարկում ենք աղետի գոտու զարգացման գոտի ճանապարհի բարդությունները։ Այսօր մեր գործընկերն է Գյումրու ցայք հեռուստաընկերության լրագրող Արմինե Մինասյանը։ Մեզ հետ է նաև մեր մշտական գործընկեր Լենա Բադալյանը։ Առաջարկում եմ դիտել առաջին տեսանյութն ու վերադառնալ առաջին տաղավար։ 88-ի երկրաշարժը գրանցել են հենց այս սարքերը, դրանք տեղադրվել են երկրորդ համաշխարհայինից հետո ու հիմա էլ աշխատում են անխափան գրանցելով երկրակեղևի ամենափոքր ցնցումն անգամ։ Չկա շեղում եւ ուշացում կա շուրջօրյա մշտադիտարկում։ Այսպես էր նաեւ 26 տարի առաջ նույն սենյակում։ Տիկին Մանիկն առաջիններից էր, որ զգաց սարքերի ազդանշանները, հետո արդեն ողջ կոլեկտիվով դուրս վազեցին։ Այդ բոլոր սարքերը շուռ եկան, մենք արդեն նստած տեղերից չէինք կարող դուրս գալ, անընդհատ ուժեղ տադանումներ, գլխապտույտներ, նույնիսկ պատերը բռնելով հազիվ մի կերպ այդ նեղ միջանցքից բոլորս դուրս ենք եկել մինչև բակ, և անմիջապես այնտեղ բակում տեսանք, թե ինչպես են փլվում լաբորատորիայի շենքերը, ապագում գտնվող մնացած կորպուսները։ Հիմա արդեն պատկերն այլ է, հին ու փորձված սարքերի կողքին ժամանակակից տեխնոլոգիաներ են։ Այս պահին սեյսմիկ ակտիվ ֆոն է նկատվում Հայաստանի կենտրոնական հատվածում Բավրայի և Ջավախքի բեկվածքային գոտում։ Երբեմն ցնցումներ են գրանցվում նաև Սպիտակի օջախային գոտում։ Սարքերը գրանցում են փոքր բայց անընդհատ կրկնվող ցնցումներ։ 10 մեգամիսների ընթացքում բավականին ակտիվ ֆոն է նկատվել և դրա վառաբացույցը Վանաձորի լորվա մարզում, Վանաձորի տարածաշրջանում տեղի ունեցած երկու ուրեմն զգացվող երկրաշարժերն էին։ Մասնագետների կարծիքով, եթե 88-ին գիտությունն այս ուղղությամբ այսօրվա նման զարգացած լիներ եւ ունենայինք ճգնաժամային կառավարման կենտրոններ, արագ արձագանքման ջոկատներ, ապա հնարավոր կլիներ քիչ զոհեր ունենալ։ Փլատակներում շատերը մահացան խեղդվելով փոշուց, վախից ու արնակամ լինելուց։ Գյումրու սեյսմիկ ռիսկը գնահատելը բավականին բարդ աշխատանք է, տարբեր թաղամասեր բալային տարբեր սանդղակներում են։ Աղետին հաջորդ 10 տարիներին Գյումրիում կանգուն մնացած շենքշինությունները, որոնք աղետից վնասվել, սակայն չէին փլվել, սկսեցին դառնալ վտանգավոր բնակության համար։ 88-ը Գյումրուն 88 վթարային շենքշինություն թողեց։ Գյումրի քաղաքը համարվում է Հայաստանի առավել անվտանգ համայնքներից քաղաքներից մեկը։ Անվտանգ է, որովհետև աղետին հաջորդ 10 տարիներին բնակֆոնդը թարմացվել է, նոր շենքեր են կառուցվել, սեյսմիկ անվտանգության տեսանկյունից Գյումրու նորակառույցները չունեն խնդիրներ։ Քաղաքի սեյսմիկ ռիսկը պաշտոնական տեղեկագրերում եւ նոր կառուցվելիք շինությունների նախագծանախահաշվային փաստաթղթերում ամրագրվում է 9 բալ եւ ավելի։ Հովհաննես Մարգարյան, Ազգային ժողովի օրինաց երկիր խմբակցության պատգամավոր։ Տիգրան Պետրոսյան, Հայկական Կարիտաս բարեկամական հասարակական կազմակերպության շահերի պաշտպանության մասնագետ։ Հայկ Բարսեղյան, ԱՄՕ-ի նախաձեռնության հեղինակ։ Ինչպես եք դուք հիշում 26 տարի առաջ նրանք, ովքեր տեսել են։ Ես հիշում եմ, որ այդ հաշտակ վարյաններին տասկում շուրջ 1 րոպե տևած 47 վարյան, եթե չեմ սխալվում, ես ճանապարհին էի, դեպի Գյումրի էի գալիս իմ աշխատանքից,
աշխատում է Պայանդուրի ճշտաբուծական ֆաբրիկայում եւ ճանապարհին 11-ից 15-ի այդ ժամանակահատվածում էր եւ մեծ ծնցում եղավ։ Երբ մենք մեքենայից իջանք չկարողացանք կանգնել ոտքի վրա։ Եվ առանցքի ծնցումը դա հորիզոնական էր։ Իսկ երկրորդ ծնցումը մի քանի վայրյան անց ավելի կարճ տևեց եւ ուղղահայաց ծնցում էր։ Ես այդ ժամանակ դիմելով 24-25 տարեկան բազմաթիվ երկրաշարժեր տեսել զգացել էի, բայց այդպիսի երկրաշարժ եւ այն աղմուկը, որը կարծես թե քեդի տագից տպավորությունն այնպիսին էր, որ ճապում է, քեդինը ճապում է։ Իսկ այդ իմ աչքի առաջն է այդ փոքր տեսարանը եւ այդ աղմուկը, որը ես զգացի կառնելով հայրենի հողին, ես երբեք չեմ մոռանա։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան։ Ավելի շատ դժգոհ էր այդ երկրաշարժի հետ կարծես ամբողջ երկրակում դիցվում էր, երբ ես իմ աշխատասենյակում էի, նախապատրաստում էի ժամի 10:30-ի մոտ խոստացում էր տեղ ունենալու, երկարիվանի շրինկեր պարկասվել էր, չպրվեց, շրինկեր ես փոստեցի կոլորնանց, ովքեր շրինկում են երեկել են խոստացան, առակ դուրս հանեցի, բայց կրչում փողոցում արդեն մի անտանների տեսարան էր, նախկին Կալինին այսօր Մեծերի փողոցն էր, դիմացը բարձր հանրակացարանների բնակելի շենքերը փլվում էին, ձախ կողմում 16-րդ դպրոցն էր փլվում եւ 21-ից այսպիսի տեսարան էր, որ երեխաները դուրս էին նետվում պետրոններից, աշխատողներին դուրս հանելուց հետո ասի բոլորը գնացեք ձեր տներ, ասել վազեցի բնակարանը մեր շենք, որը փլված էր արդեն այդ օրերին, եւ շենքում եղբայրս իր կնոջը եւ երեխային դուրս էր բերել, հասցրել էր մտերես շենք, որպեսզի իմ կնոջն ու երեխային դուրս բերել, եւ մնացել էին շենքի մեջ իրենք, եւ արդեն ծայրներ էր լսվում, հաստատ շենքը փրկվել էր, բայց աշտանավան տակի մի մասը մնացել էր, եւ պարտասու մենք այդ աշտանավան տակում էին, եւ ես կարողացա փլատակների միջից իրենց դուրս հանել, եւ հետո ճշտասած է, որ իրենց տեղափոխեցի Ալբդանկ վայր Պետերբեն ասվածներով, կուսակցության քաղաքային կոմիտեի բաժնի վարիչեր փորձեցի ինչ-որ երկտեղեկություն կարգավել, որ անիմաստ էր, որ հասկացանք, եւ երբ որ առաջին ուղղաթիռը հայտնվեց քաղաքի վրա, դարձավ զորքերի ուղղաթիռն էր, նոր հասկացանք, որ արդեն դրսից եկել եմ եւ հետեւում եմ ինչ-որ միջոցներ կսեղմել առաջի պահերը։ Հա, իմ մոտ ավելի մանկական հիշողությունն է, ես 8 տարեկան այդ փոցում ֆիզկուլտուրայի դասին ու հենց երկրաշարժի պահից հետո դուրս էվակուացվեցի ավելի մեծ հասակ դպրոցականների կողմից պատուհանից ու 5-6 ժամ քաղաքում մենակ այդպես թափառում էի, կոպիտ ասած ինչ-որ եղանակ ընթերցում հասնելու կամ մերոնց գտնելու, որովհետև ես մի ուղղությամ այդ հասցեմ այդ տնից ուշտեր էին մանկալիս, հիշողության մեջ շատ ենց այդնալի դրանց կարձեր են, հատկաշվեց, հետո բարի մարդկանց օգնության ինձ ինչ-որ հակուստակցրեցին, պահեցին մի տեղ ու ուղղեցին տանճանապարհից սրեցին մի քաղաքի ծայրից դեպի մյուս ծայր, այնտեղ պարտվեցին նաև ճանապարհին ծնողներս, ինձ կտամ այդ ամեն ինչ այդ օրերը, հետո մեզ առաջ հանեցին Գյումրից ու այդ մի քանի ժամը մխրճվեց մնաց որպես հիշողություն։ Հայկ, ես ծնված չեմ եղել այդ ժամանակ։ Սեյսմիկ անվտանգության տեսանկյունից ռիսկերը հնարավորինս նվազեցված են, բայց Գյումրիում դեռ կան մարդիկ, ովքեր անօթևան են եւ կարիք ունեն փոփոխությունների։ Այս պահին մենք առաջարկում ենք դիտել մեր հաջորդ տեսանյութը եւ ծանոթանալ, թե ինչ պայմաններում են ապրում մարդիկ այնտեղ։ 88-ի աղետալի երկրաշարժից հետո անօթևան մնացած գյումրեցիները հերթական ձմեռն են դիմավորում տնակներում։ Փոքրիկները խաղալիք են ուզում ձմեռ պապից, ծնողները բնակարան։ Մինչ ձմեռ պապի այցը, սակայն Ալեքսանյանների ընտանիքին անակնկալ են մատուցել տնակ այցելած այլ հյուրեր։ Դե վերևը նայեմ, որ բամբակներ է լցած։ Ասված ջան, ես մեզ բամբակներն ուրտից։ Հենեմ նայեմ, որ այդ կրիշի վրայից փոգել է իր համար լրիվ բամբակները փրը իր համար տեղաշորը մարտնացնեն սաշկի։ Գարիս։ Ավելի քան 2 տասնամյակ է Գյումրին չի կարողանում ազատվել տնակային թաղամասերից եւ ժամանակավոր կացարաններից։ Ներկա պահին Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության հաշվարկով քաղաքում 3000-ից 3200 տնակ կա եւ 3500 անօթևան։ Ժամանակավոր այս կացարաններում ընտանիքներն ապրում են թշվառության եւ ծայրահեղ աղքատության մեջ։ Որ մանկատնի չեկանք, ընկերուս ամուսնացավ,
Ժարկին մերան, ես էլ որ մանկատուն ընկել էի, երեխեքին էլ մանկատուն չքչեցի։ Ինչ ես կապրեմ, չպես էլ կապրեմ, կտանք ուտենք, չկտանք էլ չենք ուտել, հիմա ինչ անենք, թո մարդիկ գեղում մեղել ուտել, մսել ուտել, մենք էլ չենք ուտել, նոր տարիք ենեն, մենք չենք ենի, թո անեն, ինչ անեն, աշխրկով ահում, միան կրնով չ Հիգենայի հետ որևէ աղերս չունեցող այս տնակում կատուների հետ երկու երեխա է մեծանում։ Երրորդը նորելուս աշխարհ գալու, ընտանիքի անդամներից որևէ մեկը չի աշխատում, գոյատևում են չիճակ տատի կենսաթոշակով և ընտանեկան նպաստով։ Երեխաների հայրն էլ հիվանդ է։ Այս տնակում նաև երկու մարդ է մահացել, ցրտից սառել են։ Այդտեղ սարավ, հովիտի ոտքերը տարան կդրեցին, երեխեն չդիմացավ։ Չիճակն անօթևան չի համարվում, ժամանակին պետությունը որպես բնակարանի փոխհատուցում տվել է վկայական, որով նա պետք է բնակարան գնաց լիներ։ Փաստաթղթային անճշտությունների պատճառով չիճակը բնակարան ձեռք չի բերել, վկայագիրն է լուշ է վերադարձրել և դուրս է մնացել անօթևանների հերթացուցակից։ Նրանց նման շատ ընտանիքներ կան, որոնք տապալել են ԲԳՎ ծրագիրը կամ ձեռք են բերել ու ստացել բնակարաններ վաճառել դրանք և շարունակում են գոյատևել և քայքայվել իրենց հնամաշ տնակների հետ։ Այսօր մենք խոսում ենք 26 տարի առաջ տեղի ունեցած երկրաշարժի հետևանքների մասին։ Այս տարիների ընթացքում լայնածավալ շինարարական աշխատանքներ են իրականացվել։ Պանեկ Մեղրիվարեք, որպես օրենսդիրի ներկայացուցիչ, ինչպես կգնահատեք և հենց գյումրեցիները… Մինչև 92 թվականը կարծես կգնահատում ենք, որ շատ արագ կվերականգնվի Գյումրին և ավելի կոդին։ Հետո շատ ու շատ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով թվեթե 3-4 տարի Գյումրում տարբեր չի իրականացվել բնակարանացում։ Այսօր մենք չենք կարողացել այդ խնդիրը վերջնական բուժել, բայց հույս կա, որովհետև արդեն պետական բյուջեից համապատասխան միջոցներ ուրեմն տրվել են, որպեսզի արդեն այս տարվա մինչև վերջ և հաջորդ տարվա մինչև կես Գյումրի քաղաքյան 444 հստակեղված անօթևանները, որոնք սպասում էին իրենց բնակարանի հերթին, բնակարանների դրման վկայականների միջոցով կարողանան ձեռք բերել իրենց հարսանելիք բնակարան։ Չի կարող մարդը տնակի մեջ զարկանալ, մինչև մենք անօթևանության խնդիրը չլուծենք, մենք չենք կարող մեզ իրավունք վերապահել խոսքային զարկացման մասին, սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերում է տնակ շինարարությանը, մինչև 2015 թիվը նախանշած է, որ ամբողջությամբ աղետի կոդում, այդ թվում նաև Գյումրիում պետք է անօթևանության խնդիրը լուծվի, այսինքն դեռ այս տարի պետք է լուծվի ստանա։ Երկու առաջ իմ հարցին արդեն իսկ պաշտոնական պատասխան հնչեց նախարարի կողմից խախշին, որ Գյումրիում դեռ կան 444 անօթևան հաշտարված ընդառիջներ այս պահի դրությամբ, որը վերջնական չի կարող լինել, որովհետև տեսեք 4200 հաշվառված անօթևանից բնակարան կառուցվել է շուրջ 3300-ի համար, 3276, եթե չեմ սխալվում։ Տիգրան, դուք որպես սայլի պատասխանատու մասնակից, ինչ խնդիրներ կան, որոնք հաճախ հանդիպում եք։ Լավքան է հարցին անդրադառնալ, ես պարզապես դեկտեմբերի 7-ի մեջ ընդունված եղել եմ գյումրեցիների խոսման գյումրեցիների խնդիրների մասին, ես կուզենայի մի քիչ առաջին հերթին շնորհակալություն հայտնել մինչև հիմա կատարված են բոլոր ջանքերի համար, թե մեր իշխանությունները, թե միջազգային կառույցները, թե անհատների կողմից, որովհետև իրապես մարդիկ ամբողջ աշխարհը դուրս մեզ կողքանեց, դրանից հետո մինչ հիմա էլ մեզ թող կազմակերպությունները փորձում են անում Հայաստանում, այդ ամենքին պարզապես շնորհակալություն չհայտնել ես որով առողջ չենք, այսինքն պետք է պարզապես սեղենցի շնորհակալությունից։ Այո, կարելի անդրադառնալով արդեն առաջի գոտու հաստատվողությունը, մենք օրինակ առաջի գոտու հետ կապված միշտ ընդունված է խոսել առաջնային փառատոնային ծախսերից, բայց կան նաև ուրիշ խնդիր, որտեղ այսօր Գյումրիում սոցիալական աղետ հաստատվողություն ինքը արդեն հասել է առաջին մակարդակի ու այն զորացնել, որոնք ինքն է սեր կրացել է ծայրերը ասկատության ամենաբարձր տոկոս, ասկատության ամենաբարձր տոկոս, կրտազրկության ամենաբարձր տոկոս Հայաստանի մակարդակում, մանկական ասկատության ամենաբարձր տոկոս, սրանք բոլոր են ինդիկատորներ, որոնք խոսում են, որ աղետը ինքը պարզապես մի ձևից, այդ մարդկություն չունի արտահովված մոտ, ինքը տրանսֆորմացվել է ուրիշ ձևի, այդ սոցիալական լարվածությունը այսօր Գյումրիում այն բոլոր ընտանիքների պատմությունները, որոնք այսօր տեսնում ենք ու շարունակաբար այս տարիների ընթացքում տեսնում ենք, ինքը խորանում է, ցավոք հայկական կարիտասը նույնիսկ իր հզոր այս 45 ծրագիրը մենք հիմա այս տարի Հայաստանում բոլորը ստեղծում են սոցիալական ուղղվածություն, ըստ մեր մոտ այդ տենդենսները մեր շահառուների քանակը հերթերում սպասող մարդկանց քանակը մեծանում է Հայաստանում։ Ամոթի օրը ինչի համար ստեղծվեց, ինչպես ստեղծվեց և ինչները գրանցել արդեն։
ցանկացած խնդրի լուծման համար հարկավոր է փող։ Կարելի է էկոնոմիա անել եւ այդ մասը ստուգել։ Խնդիրն այն է, որ ավելի ծածկերի նպատակայինությունը պետք է ավելի ճիշտ դարձնել։ Անցած տարվանից ես սկսել եմ մամուկի օրվա թվեր ամեն տարի 25 տարվա համար, 26 տարվա համար, նրանք 25 կամ 26 ընդանիք շատ ծանր վիճակի մեջ կնելով եւ փորձեմ դիշտանցան կորցնեմ։ Այս տարի փորձել ենք, փորձենք դրի դառնա հավաքենք, ոնա ինչ-որ ձեւ օգնենք։ Իհարկե տանչա փող չենք հավաքենք, բայց կոնա ունենք ինչ-որ բան։ Շատ ամոթի բաներ կա, որոնք քննարկում են, սակայն իրականում նրանք չեն եղել այդ ժամանակ, չեն բնակվել եւ հարակից շրջաններից են եկել ու հիմա ապրում են տնակներում։ Մարդիկ ովքեր հանրակացել են եղել։ Պան Ավետիսյան, դուք կառավարության ներկայացուցիչ չեք, բայց իշխող կուսակցությունից եք։ Ինչպե՞սին է ձեր դիրքորոշումը եւ ինչպե՞սի քայլեր եք դուք ձեռնարկում։ Մեր գյուղը սովխոզ էր, պետական տնտեսություն էր,
աշխատանքը լավն էր, ֆիրմաներում էին աշխատում կանայք, հիմնականում ունեին կարի ֆաբրիկա, սպիտակի գլխամասային ֆաբրիկայի մասնաճյուղներ, կանանց համար ֆաբրիկա կար, լավ աշխատավարձ, ընդիր աշխատանք, հետո սպիտակի լիֆտ նորմալ գործարանի մասնաճյուղներ, նալբանդում, շրակամատում, այս փողոցը զուգահեռ 4 փողոց լրիվ գյուղի ծայրի ծայր կառուցել է Կրասնադարի երկրամասի շինարարները։ Ընդդիր շենքեր են կառուցել, նգուղով շատ լավ ամուր տաք շենքեր են։ Կոյի հետ ենք ապրեկովը, այս կողները մենք են ներսն ենք եղը, բեշկով բանով էտեղ ենք ապրեկ պաստայաննի, մինչև 2008 թիվը։ Տասն մեկ թվից սպասն ենք շենքի, 2011 թվից։ Անցյալ տարի բավարար շինարարություն չի գնաց, այս տարի նմանապես չի եղել։ Ի՞նչ են ասում հետաձգման պատճառները, որոնք են։ Իրենց լավ ոչ բանվորություն չկա, ֆինանս չկա, բանվորին աշխատավարձ տան։ Ես մենք ունենք մեր կազմակերպության դիտումը, որը վարկուստը տրանսպորտը կոչվում է։
Քանդված բնակարանների դիմաց պետությունը տվեց փոխհատուցում։ Ցավոք սրտի էլի սովետականության փրուզումից հետո այդ գումարների մեծ մասը մնացին բանկերում և արժեզրկվեցին։ Դրանից հետո արդեն Հայաստանի Հանրապետությունը, անկախ Հանրապետությունը կամաց-կամաց սկսեցին կառուցել բնակարաններ հենց պետական բնական կորցրածների համար, համարելով, որ սեփական տների համար փոխհատուցում ստացվել է։ Քանի որ դեռ մենք ունենք բաց մեկ սենյակ կորցրածների համար, մենք նախագահին էլ դիմեցինք, ասաց, որ այս հարցը վերջացնենք, հետո կտեսնենք հնարավորությունները և կանրադառնանք արդեն սեփական տուն կորցրածներին։ Կորցնողը համեստայա կորցրի, նայլա կորցրի, անարդարա, որ նրանցը շինվում ա, սրանցը չէ, սեփականա տերերին է։ Շատ խոնավա, շատ ցուրտա, պտի անընդհատ արահոտից իր գոն վարելիք ունենանք, վարենք, որ տունը մի քիչ չորելնի։ We'll be right back.
Thank you.
Thank you.